iki garanti beraberinden açacağız o zaman. Hayır. Bu informasyon mevcut. Doğru şekilde dayanıyor mu bankalarla? Yetmişin kutusunun etkisiyle yarım faktörler. Դրա շրջանակներում են ներկայացվում հիմնավորումները։ Եվ դռնփակ ռեժիմը իրենից ենթադրում է գաղտնիության ռեժիմ բոլորի համար։ Եթե ես հիմա ներկայացնեմ ձեզ, թե ինչ է քննարկվել դռնփակ ռեժիմում, կստացվի, որ ես ինքս կխախտեմ քրեական դատարության օրենսգրքի պահանջը։ Շատ պարզ։ Հենց քրեական դատարության օրենսգիրքը նախատեսում է անձնական տվյալներին ուղղակիորեն վերաբերող տեղեկատվությունը, ինչպես նաև բանկային գաղտնիքին վերաբերող տեղեկատվությունը գաղտնի տեղեկություն է։ Այլ կերպ ասած, պահպանող տեղեկատվությունը, որը հենց դռնփակ ռեժիմում քննելու ուղղակի հիմքն է։ Այսինքն այլ հիմքերը, օրինակ պետական գաղտնիք, ազգային անվտանգությանը վերաբերող հարցեր, եւս անխուսափելիորեն ենթադրում են այդ ռեժիմը։ Սա օրենքի պահանջ է, ոչ թե հատուկ ինչ-որ ցանկություն եւ այլն։ Շատ պարզ կարող եմ ասել, որ քանի որ դատախալության դիրքորոշումը եւս ներկայացվել է դռնփակ դատական ռեժիմի շրջանակներում, ես կոռեկտ չեմ համարի, որ ես դա բացահայտեմ։ Չանա այս դռնփակի մասը։ Ամենայն հավանականությամբ կարծում եմ, այո։ Որոշումը կարող եք ասել, ինչ որոշվեց ի վերջո։ Դա բաց է, չէ՞ կարծես թե։ Չեմ կարող ասել, որովհետև ուղղակի որոշման մասով տեղեկություն դեռ չունեմ։ Կատարեմ, եթե լինի։ Եթե լինի, որոշումը հրապարակվելու է դռն բաց։ Պարոն Վարդավանյան, իսկ գուցե դռնփակի մտավախություն նաև ունեցել եք այն բանից հետո, երբ վերջերս հայտին դարձա, որ Աննա Դանիբեկյանը անձնական գաղտնի Շատ ճիշտ բան եք նշում։ Այո, իրավացի եք եւ ես ուզում եմ դա ընդգծել, որ բժշկական գաղտնիքը եւս չհրապարակող տեղեկատվություն է եւ նաեւ կհիշեք բարձրագույն դատական խորհուրդը ինչպիսի բծախնդիր մոտեցում եւ նույնիսկ խիստ մոտեցում ցուցաբերեց հենց Աննա Դանիբեկյանի ենթադրյալ բժշկական գաղտնիքի հետ կապված հարցի շուրջ։ Ես կարող եմ նույնիսկ ասել, քանի որ այդ դատական նիստին մասնակցել եմ, թե Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի մասով, թե նաև Արմեն Գևորգյանի կնոջ մասով, մենք այս դատական նիստերի ընթացքում ունեցել ենք բժշկական գաղտնիքի կոպտագույն խախտման դրսևորումներ։ Ինձ կներեք, ես չուշանամ դատական նիստից։ Դուք կարող եք դատական նիստերը, նայել եւ ամբողջ խնդիրը նայել, հենց որ դուք կարող եք դա նայել, հասկանում եք, իրականում ես նման, ես ինքս դրանով կխախտեմ բժշկական գաղտնիքը, բայց փաստը այն է, որ բժշկական գաղտնիք հանդիսացող տեղեկություն թե պարոն Քոչարյանի, թե պարոն Գևորգյանի կնոջ մասով հրապարակվել է կոպտորեն խախտելով օրենքի պահանջը։ Ինչ հիվանդություններ նրանք ունեն։ Ըստ էության որոշակի բժշկական էպիկրիզին բնորոշ, ինչպես նաև դիագնոստիկ որոշակի հետազոտությանը բնորոշ տեղեկատվություն, որն էլ ի դեպ պարոն Գևորգյանի կնոջ մասով, սա էլ եմ ուզում ընդգծել, նույնիսկ ուղղակիորեն նշվել էր, որ այն հրապարակման ենթակա չէ, բայց միևնույն է, կներեք, ես անպայման նիստից հետո ես երբեք նման բան չեմ նշել, կներեք, եւ խնդրում եմ նման բան ինձ չվերագրել։ Դատավորը վիրահատվել է։ Կներեք, ես նիստից հետո կմոտենամ անպայման։